Եվրամիության Արևելյան գործընկերության ծրագրի 10-ամյակի կապակցությամբ Բրյուսելում կազմակերպված համաժողովն ավարտել է իր աշխատանքը։ Հանդիպանը քննարկվել են Եվրամիության և Արևելյան գործընկերության մասնակից պետությունների միջև համագործակցության հեռանկարները։ Ադրբիջանում Եվրամիության ներկայացության ղեկավար Կեստուտիս Յանկաուսկսը CBC-ին տված հարցազրույցում նշել է, որ այս համաժողովը նոր հնարավորություններ է բացում փոխգործակցության զարգացման համար։ Նա վստահություն է հայտնել, որ Եվրամիության և Ադրբիջանի միջև ասոցացման համաձայնագրի ստորագրումը նպաստելու է երկկողմ կապերի խորացմանը։ Սա դեռ սկիզբն է։ Հավատում եմ, որ նոր համաձայնագրի մշակման աշխատանքները շուտով կավարտվեն։ Այս փաստաթուղթը նոր հնարավորություններ է բացելու համագործակցության խորացման համար։ Արևելյան գործընկերություն նախագիծը գործարկվել է 2009 թվականին։ Նախագծի գլխավոր նպատակը Եվրամիության մերձեցումն է նախկին ԽՍՀՄ-ի 6 հանրապետությունների՝ Ադրբիջանի, Հայաստանի, Վրաստանի, Ուկրաինայի, Մոլդովայի և Բելարուսի հետ։